Esurva yekiretsu nyuta shatsiru nyuta an et sortis kapaf uzetsi et karuzanem astadzo aygu masine yer for khoseng duk misht yerek ban nakati unetsek yekiretsin et tavyal petutsyuna kam zhogovutsa vorpes astadzo aygi mer entanike որպես աստծո այգի եւ մեր սիրտը մեր կյանքը մեր ներսը որպես աստծո այգի աստծո այգի մասին առաջին քարոզը ես այն էր արել որ այսօրվա եկեղեցու նյութն է բայց դից հետաքրքիր էր նաեւ Հիսուսի քարոզը այգու մասին ուզեցի դրանից սկսեմ Հիսուսին տարբեր տես հարցեր էին տալի եւ այդ հարցերը երբեմն տարօրինակ բնույթ էին կրում բայց երբեմն Հիսուսը հստակ էր խոսում պարզ այս այգու պատմությունը շատ բարդ պարզ պատմություն է մի ուրիշ առակ էլ լսեցեք Մի տանուտ էր կար, որ այգի տնկեց, ցանկով պատեց, նրա մեջ հնձամ փորեց, աշտարակ շինեց, եւ այն մշակներին հանձնեց ու ինքը օտար երկիր գնաց։ Երբ պտուղի ժամանակը մոտեցավ, իր ծառաներին մշակներ ուղարկեց, որպեսզի այդ պտուղից վերցնեն։ Մշակները նրա ծառաներին բռնեցին, մեկին ծեծեցին, մյուսին սպանեցին, ուրիշին քարկոծեցին, նորից ծառաներ ուղարկեց առաջիններից շատ եւ նրանց էլ նույնը արին։ Վերջում իր որդուն ուղարկեց ասելով. «Թերևս ամաչեն իմ որդուս»։ Բայց մշակները երբ տեսան իրար ասեցին. Եկեք սրան սպանենք ու նրա ժառանգությանը տիրանանք։ Վերցրին նրան, այգիից դուրս հանեցին ու սպանեցին։ Երբ արգուտերը գա, ինչ պիտի անի այս մշակներին։ Նրան ասացին. Այն չարերը չարաչար պիտի կորսնցնի եւ այգին պիտի հանցնի ուրիշ մշակներին։ Որոնք պտուղները իրենց ժամանակին պիտի տան։ Ես շատ հայտնի մի պատմությունը, որտեղ Հիսուսը բացահայտ խոսում է, որ Իսրայելը իր այգին է, եւ Իսրայելի ղեկավարները, խարիսեցիները, սադուկեցիները, քահանաներն ու քահանայապետերը բոլորը գիտեն, որ ինքը Աստված է մարմնով հայտնված։ Ինչ են ասում։ Սա ժառանգն է։ Եկեք սրան սպանենք, որպեսզի այգին մերը մնա։ Ցանկացած պետություն, կառավարություն միշտ մտածում է. Եկեք հավատքը փչացնենք, որպեսզի չլինի մի ուրիշ մեկին պաշտեն ու երկրպագեն Աստծո, որն է Աստված։ Ես պատմությունը բացահայտ ցույց է տալիս, որ Իսրայելի ղեկավարները իմացան, որ Հիսուսը Աստված էր մարմնով հայտնված։ Աշխարհում ոչ մեկը այդքան փաստեր չուներ Հիսուսի հարության, ինչքան քահանայապետը։ Հիշու՞մ եք։ Ոչ ոք այդքան մանրամասը չգիտեր, թե ինչ էր կատարվել այնտեղ, ինչքան քահանայապետը։ Սրանք դիտավորյալ Աստծո որդու սպանեցին, որպեսզի այգին իրենցը մնա։ Եվ այս բանը միշտ հիշեք, որ մեր թշնամին շատ խորամանկ է, մեր թշնամին ամեն ինչից տեղյակ է։ Եվ այսօր Աստված մեզ ցույց է տալիս ոչ թե մշակների սխալը, ապա մեր սխալը։
Աստված այսօր Եսայի մարգարեի միջոցով շատ հետաքրքիր պատմություն է պատմում։ Մի ուրիշ տեղ ասում է հենց այս գլխի մեջ, ասում է Տերը եկավ, ականջիս խոսեց, կամաց եւ այս բանը ասեց։ Ուրեմն 5-րդ գլուխն է այսօրվա եկեղեցու նյութը։ Հիմա սիրեկանիս երգը երգեմ, իմ սիրելուս մասին երգեմ իր այգու վրա։ Իմ սիրելիս մի այգի ուներ, խիստ պտղաբեր բլուրի վրա, այն ցանկով պատեց, քարերը մեջից հանեց, ընտիր որդատունք տնկեց, նրա մեջտեղ աշտարակ շինեց, այնտեղ հնձան փորեց, կսպասեր, որ խաղող տար, բայց նա ազով տվեց։ Մինչև այստեղ Աստված պատմում էր, թե ինչ արեց ինքը։ Մեր հավատացյալներից շատերը, ես էլ հետները, մտածում ենք այն տարիները, որ ես դարձի եկա, այնքան լավ էր, այնքան ուրախ էր, այնքան էս էր, այն էր, Աստծուն էինք վայելում, ինչի հիմա չենք վայելում, որտեղ Աստված այդ այգին մշակելու չար քարերը հանել էր, մենք հետո բերել ենք։ Աստված մեր մեջ աշտանակ էր դրել, բարձր մի տեղ հնձան էր դրել, որպեսի խաղողը մշակի, եւ երբ եկավ բերքի ժամանակ, մակ խաղող տվեց։ Մենք որ Զեյթունում ապրում ենք, այդտեղ խաղողի քոլեր կային, շատ լավ խաղող էր բռնում, հենց գալիս էր հասնելու ժամանակը, խաք էին անում բոլորը, մերոնք որ մեր Եղբայրներից խաղողից հասկացող մարդիկ եկան, ասեցին այդ խաղողի տեսակիցը։ Ինչ որը, սա շատ կարևոր մի բան է։ Հիմա Աստված ինչ ասում, Երուսաղեմի բնակիչներ, Հուդայի մարդիկ, իմ ու այգուս մեջտեղ դատավոր եղեք, իմ այգիս ուրիշ ինչ էր պետք անեի, որ ես չարեցի, ինչու համար, երբ ես խաղող տանուն կսպասեի, նա ազող տվեց, ուրեմն ես ձեզ ասեմ, թե ինչ պիտի անեմ իմ այգիս, նրա ցանկը պիտի քանդեմ, որպեսի անասունների ճարակ դառնա, նրա պատերը պիտի փլցնեմ, որպեսի ոտնակող լինի, խոպանացած պիտի թողեմ, նա պիտի չհոտվի, չջրվի, որպեսի ցախ ու փուշ բուսցնի, ամպերին պիտի պատվիրեմ, որ նրա վրա անձրև չտեղան, որովհետև զորքերի Տերը այս զորքերի տիրոջ այգին Իսրայելի տունն է, Հուդայի մարդիկ նրա ախորժելի տունքը, նա իրավունքի կսպասեր, ահա արյունահեղություն եղավ, արդարության կսպասեր, ահա աղաղակ բարձացրեց։ Մենք կանգնում ենք մի խիստ փաստի առաջ։ Առաջինը, Աստված մեզ ասում է, ինչու փոխվեց այգու ընթացքը, ինչու այդ այգին չար ընթացք ստացավ, ինչու քրիստոնյաները մոռացան իրենց Աստծուն։ Նայեք, վերցնենք, հեռու չգնանք մեր Հայաստանի պատմությունը։ Ես խորենացի, դավրիժեցի, ինչ պատմիչ ուզում եք կարդացեք, ոնց որ մեր օրերը գրած ունեն։ Եթե նետու աղեղը սուրը փոխանես թնդանոթով, հրացանով, կալաշնիկով, ավտոմատով, կտեսնես, որ մեր այսօրվա օրն է։ Ինչի է նույնը, որտեղ մարդն է նույնը։ Ինչի է ավերվում ես երկիրը, որովհետև մեր սրտերը, մեր սրտերից սկսվում է ավերը։ Այսօր պիտի խոսենք այստեղ նկարագրած մի քանի ավերների մասին։ Վայ նրանց, որոնք տունը տանը կմիացնեն, ագարակը ագարակի վրա կավելացնեն, մինչև որ տեղ չմնա,
Ես 1978-79 թվերին, որ հենց արտագաղթը չէր սկսել, բանը, Ամերիկա, մենք գնացինք Հայաստանի մի մեծ գյուղ, շատ մեծ գյուղ էր. Մեր քույրերը գնացին, ինձ էլ տարան, որ յանի այդ մարդկանց ավետարան պատմեմ. Ունևոր ընտանիք էին, ասեցի ինչ կլինի, արի գնանք մեր տունը տես, երկու արգանի տուն էր, հսկա, քանի հատ սենյակ ուզեց կար. Տարավ պտտես, թանկարժեք կահույք ունեին այն ժամանակ, վա արտասահմանից բերած. Ասեցի, բա դու որտեղ ես ապրում, հուրիկ ջան, տարավ մի հատ առաջի արգան թոքր սենյակ էր, ասեց, ես ու ամուսինը ստեղ ենք, ասես, զրզանված տունը ում համար ես սարքել, ասեց, երեխեքիս համար եմ սարքել, բա ուր են երեխեքը, ասեց, ոչ մեկի լայաղին չի գան գյուղում ապրեն, իտ հսկա տունը, բայց դե մի հատ ուրիշ բան է ասում, ասում է, այդ մարդիկ, որ հարստանում են, սկսում են լիքը տներ առնել. Ես մի 10 տարի էր, ինչ էր, մեր շեֆերից Հայաստանի ղեկավարներից մեկին բռնեցին, գնացել սեյֆը բացել են ձերբակալելուց, իր սեյֆը 100 հատ սեփական տան գծագիր ունի իր անունով, 100 հատ. Դու մտածում ես, որ 102-ը լներ, 1-ը լներ, ինքը կկշտանար, չէ, ըստեղ գրում է, որ ժողովուրդը սկսում է քայքայվել, երբ որ նրանք տունը տան վրա են կիրառում, ագարակը ագարակի են կպցնում, հայերեն ասած հողերն առնում են, կկշտանան, չէ, իսկ ագահությունը, այս դաժանությունը ցույց է տալի, որ սրանք Քրիստոսից շատ հեռու մարդիկ են. Սա կարևոր մի դրվագ է, բայց սա բուն կործանումը չի, որտև սա վերնախավի բանն է։ Զորքերի Տերը ականջից խոսեց ասելով, շատ տներ ավերակ պիտի լինեն, մեծ ու գեղեցիկ տներ նրանց մեջ բնակվող պիտի չլնի, որովհետև 10 լծավոր այգին շատ չնչին գնով, մեկ քորմ սերմը, մեկ արդուի չափ պիտի տաս։ 4 տեսակ վատ բաներից է պատմում, որը տարածված էր այդ ժողովրդի մեջ։ Առաջինը, Աստված իր բերանը բացում ու ասում է, վայ նրանց, որոնք առավոտ կանուխ վեր են կենում ու օղի են խմում։ Իրիկունն էլ ուշ են գալիս, մարդը էլ օղի է խմում, բայց այդպես չի ասում ստեղ, ստեղ ասում է, որ առավոտ շուտ վեր են կենում ու խմում են։ Այդա գրքիր է, որ առակած գրքից մենք իմանում ենք, թե ովքեր են այդ օղի խմողները առավոտ շուտ։ Ես ձեզ մի, այստեղ ուզում եմ մի խնդրանք ասեմ, մենք որ աղոտքներ ենք անում, ես սրտիս մեջ վստահություն ունեմ, որ բոլորը աղոտքներ եք անում, մեր եղբայրակցությանը առաջ ասել են աղոթողներ, մենք որ գնում էինք աղոթատեղի, չգիտեինք տեղը, ասում էինք որտեղ են աղոթողները հավաքում, ասում են հենա այն տունը, բոլոր թաղը ճանաչում էր։ Եվ ուրեմն այս աղոթքի առաջին մասը Աստծուն փառք տալը թողելի, այն բաների համար, որը մենք ունենք։ Մենք չենք պատկերացնում, հավատացնում եմ ձեզ, թե ինչ ունենք, Թումանյանը, որ ասում է, երբ որ մի բան տանում ես, նոր եմ գլխին գնում, թե հետ ինչ լավ բան էր, 4 տղա ունեցել, 4-ին էլ Սովետական Միությունը սպանեց, ինչի համար, ով գիտի, որտեղ լավ հայրեն գիտեր, ոչ մի բան էլ չէ,
Օրստյան վտանգի արչև կանգնածներին մարդիկ ովքեր ոչ մի բանի լավ բանի հույս չունեն մարդիկ ովքեր կորստի վտանգը ունեն իրաց սրտի մեջ այսինքն փրկության աստծո վերած ավետարանի բարի լուրը չունեն զուրկ են այդ բարի լուրից այսօր մենք պետք է լրիվ ընկալենք ու պատկերացնենք այս բանը որպես աստվածային ճշմարտություն չպետք է ամաչենք այս մտածողությունից մենք աստվածը ենք մեր հարստությունը աստված է ես շատ եմ մտածել 1918-20 թվի այդ կոտորածների մասին հայաստանում սովետական ռուսական տարածքում օրինակ իմ մորեկան պապս հարստ մարդ եղել 2000 հատ ոչ կարող ունեցի։ 2000 ոչ կարող քշե, տարել են մնացել են տկլուր։ Ոչ մի բան չի ունեցել։ Բայց բանեցիները ինչ են արել։ Հայ մարդ ասել են 2000 ոչ կարող ես պահան։ 100-200 հատ պահի, ավերցուկը ծախի, ոսկի սարքի դիր գրպանդ։ Ոչ մի բան չի ունեցել այդ հարուստ մարդը։ Մեկտի Ես մեր հարստությունը չի կարա նյութական լինի եւ մեզ ապրեցնի։ Մեր հարստությունը պետք է Աստված լինի եւ Աստծո հետ կնքած մեր ուխտը։ Այսօր խեն մարդիկ անհագի նման հարցակվում, ինչի են այդքան խմում, որովհետեւ հանգստություն, խաղաղություն չունեն եւ սա տիրոջ այգին քայքայելու առաջի ձևն է։ Երկրորդը ասում են նրանք խնջույքներ են անում եւ այս խնջույքների ժամանակ պարում են։ Քեֆն էլ լավ բան, պարելն էլ լավ բան, գինի են խմում, գինի խմելն էլ լավ բան, բայց սրանք մենակ դրա վրա են իրենց հույսը դրել։ Ես ապրիլին, որ պատերազմ եղավ, 4-օրյա պատերազմ են ասում, մարդիկ քեփով, ուրախությունով իրանց համար ուրախանում էին, ինձ ինչ պետք չի, կռիվա, կռիվ չի, ընդե մարդիկ են մի քանի 100 մեռել, մի քանի 1000 վիրավորել, սրանք ուրիշ բան էին անում, կարդամ թե ինչ ասում Աստված գինի խմող մարդին, ասում են նրանց հոգին դառնացած էր, Աստված ինչ է ասում քրիստոնյաների հոգու մասին։ Ասում է եւ մեր հոգին վկայություն է տալիս Սուրբ Հոգիով, թե մենք Աստծո զավակներ ենք։ Մենք պիտի այս բաները կոչվում է, այս ինչ որ ձեզ հիմա ասում եմ, կոչվում է բարի լուր, ավետարան։ Այս ավետարանը ասում է, որ մեր սրտի մեջ, մեր հոգու մեջ Աստծո փառքը, ներկայությունը, Աստծո ողորմությունը կա, եւ այս ողորմությունն է, որ մեզ պիտի ապրեցնի եւ մեզ Աստծո այդի մասը դարձնի։ Տերը այս վստահելով, այս բանին հավատալով ապրելու մեր շնորհք պարգևի։ Երրորդ մեծ մեղքը ի՞նչն է։ Ասում է այդ մարդիկ տիրոջ գործերին ուշադրություն չեն դարձնում։ Մենք սաղս մեղավոր մարդիկ ենք, մեղքեր ենք գործում, անհնազանդություններ ենք անում, երբեմն ճոռո-մոռո բաներ ենք խոսում, մարդ ենք էլի, բայց միշտ պիտի նայենք, միշտ պիտի հետամուտ լինենք, ինչ արեց Աստված։ Աստված մեզ սիրեց եւ իր միածին որդին տվեց։ Ամեն իր հավատացողներին իշխանություն տվեց, զորություն տվեց, ուժ տվեց Աստծո զավակներ լինելու։ Սա փաստ է։ Երկրորդ, Աստված աշխարհը հաշտեցրեց իր հետ Հիսուս Քրիստոսի միջոցով։
սրանք կարևոր բաներ են եւ ես կարևոր բաները մեր սովորելիք, մեր ուսումնասիրելու, մեր շարունակ խորհելու վտանգները այն են, որ մարդկանց մեծ մասը այսօր Հայաստանում, տեսեք, ինչքան մարդ համակարգվել, չէ՞, ստույգ գիտություն չունեն Սուրբ Հոգու մասին, եւ սա կարա մեզ կործանի։ Եվ մենք որպես Մայր եկեղեցու հավատարիմ սավակներ, պիտի ես մարդկանց ծանոցենք բարի լուրը, որպեսզի սրանք այդ բանի հետևից լինեն։ Չորրորդ մեծագույն կործանումը, որ մարդիկ կրում են եւ շատ մեծ կործանում են, ասում եմ, նամանավանդ մեծամեծ մարդիկ Տերը չեն ճանաչում։ Հայերեն, որ թարգմանենք, կամ այսօրվա լեզվով ասած, նրանց ղեկավարության համար Աստված, գիտեք չէ, ասում եմ, Աստծո ցավը տանը։ Անիմաստ, անիմաստ բաներ են խոսում։ Անիմաստ, անիմաստ բաներ են անում։ Շատ ազդվեցի ես Հռոմի պապը, որ եկել էր նախորդ պայմանագրի մեջ, ասել էր, ոչ մի հարուստ չգա կողքս կանգնի։ Մենակ պաշտոնյաներ, որտեղ գիտեր պաշտոնյաներն էլ են հարուստ։ Սա ի՞նչ էր։ Սա ասեց այս ժողովուրդ, խելքներդ գլուխը հավաքեք, այս գողերի խուժաններին ձեր ղեկավարեք դրել, դուք էլ եք կործանվելու իրանք էլ։ Նրանք ասում են, Տերը չեն ճանաչում։ Մենք միշտ պետք է Տերը ճանաչելու ճանաչենք ու նրան ճանաչելու, իմանալու, հետապնդելու հետևից լինենք։ Աստված թո մեզ ես մեծ հսկա ողորմությունը թողանի, ամեն։ Եսայես 5-րդ գլուխը շարունակում է այգու մասին եւ մեզ երկու հետաքրքիր պատգամ է տալիս։ Առաջինը իրավունք անելը, որը Սաղմոսի մեջ մենք երգում ենք երբեմն, իրավունք անել, ես անել, են անել, եւ արդարությամբ ապրել։ Օրինակ ես ես քարոզի վերջում ուզում եմ մի հատ հարց տամ։ Այդ ո՞նց է, որ մեր փեսեքը լավը չեն, մեր աղջիկները ճիշտ են։ Այդ ո՞նց է, որ մեր բոլորի աղջիկները ճիշտ են ու բոլոր հարսերը վատն են։ Ո՞նց կլինի դες։ Մենք սխալ դիրքով ենք քայլում։ Մենք արդարության ճամփեքը, իրավունքը չենք պահում։ Ես դες բախտս բերել է, թե ինչ է, աղջիկ չեմ էլի, տղա եմ, ծամեր, չգիտեմ լավա թե վատ, մի քիչ էլ վատա, որտեղ հայ տղեկը ամբարտավան են։ Բայց դες, այս աղջիկը անծանոթ միջավայր, լրիվ ուրիշ դաստիարակությունից բերում ենք մեր տուն, սկսում կիսուրը միանից, կիսրարը միանից, ամուսինը միանից, մի քանի տարի հետո երեխեքը, իսկ գլուխը կորցնում ենք, բոլորս պահանջատեր ենք։ Մեր աղջիկներին չենք սովորացնում, որ խոնարհ են։ Այն օրը մի հատ կնոջ ասի, վատ բաներ ես ասում, ասես քեզնից չէի սպասում տես բան, աղջիկն ամուսնանում է, ասում եմ, գնա, վատ կրնի կգաս։ Ուր կգա։ Հիմա մանեք եք, տեսեք, գնացեք, եկեք, տեսեք, գցեք, բռնեք, տեսեք այդ մարդու հետ, դու կարողանալու ես այդ ընտանիքում ապրես։ Ամուսնությունը սուրբ բան է։ Ընտանիքը սրբության օջախ է, բայց Աստված պիտի սրանց նրանց դատի։ Այս բաները խեմ խոսում։ Խոսում եմ, որ մենք տեսնենք, որ մենք իրանում չպահող ժողովուրդ ենք։ Այս մի հատ ընկեր ունեի, շատ լավ տղա, քարոզների գալիս էր 90-5 թիվը, տարի մի անգամ, երբ որ Հայաստան էր գալի, գնացել էր Ամերիկա, էր ապրում, Կենտկոմի աշխատող էր։ Ո՞նց ասեմ, երբ որ այդ աշխատող էր, Երևանում ավտո էր քշում, գիտեք ո՞նց է քշել, էլի, քշում էր, կարմիր, կանաչ, դեղին, կապույտ, հեչ իրան կապ չուներ,
մենք պիտի սկսենք մեր մեջից։ Աստված է լավսում, որ մեր մեջից սկսենք։ Փառած հույսը, Քրիստոսը, Աստծո թագավորությունը մեր մեջ։ Տերը թող մեզ օրհնի, այս այգու համար, այս մեր ժողովրդի համար պատասխանատուները մենք ենք։ Մենք էլ մեր սրտի այգին մշակենք, ցախերը, խռիվները, մոլախոտերը հանենք, որպեսզի բերի հող լինի, Աստծո խոսքը ընկնի մեր մեջ։ Անցյալ օրը մտածում ենք այս բաների մասին, լուսնի մասին։ Լուսինը ինչ անում։ Լուսինը լույս չունի։ Արևի լույսը վերցնում ու տալիս է։ Սա է վկայությունը։ Մենք լույս չունենք, մենք կարող ենք Աստծո լույսը վերցնել և պաշխել մարդկանց և օրհնության պարգև, ողորմություն ու շնորհ լինենք ուրիշների համար։ Դու այդ լույսն ես տալի, թե քո սրտի մեջի խավարը, թե քո հոգսերը, ինչ ես տալի։ Մի հատ գիրք եմ կարդացել, շատ դպրոցական ժամանակ աստագիտությամբ շատ էի զբաղվում, հաստ գրքեր էի կարդում։ Այդ գրքի մեջ ասում է, այդ հիմարությունը, որ ասում են առաջ մարդիկ իմացել են երկիրը տափակը, ոչ մեկն էլ չի իմացել, կարող է ժողովուրդն իմացել, բայց գիտնականները հաստատ իմացել են երկիրը կլուրը, որովհետև տեսել են։ Ոմար տասի, ինչն են տեսել, ինչն են տեսել, լուսնի վրա տեսել են երկրագնդի շուխը, կլուրը։ Տարբեր անգամներ տեսել են, տարբեր անգամ կլոր-կլոր ասել են, ուրեմն լրիվ կլորը։ Այսինքն մենք մեր կարճ խելքով մեկ-մեկ սրան նրան խոսում ենք, բայց միշտ հիշենք, Սատանան օբյեկտիվ իրականություն է, մեղքը օբյեկտիվ իրականություն է։ Այս աշխարհի համակարգը, որ ներգործում է ու մարդկանց սրտերը քայքայում, օբյեկտիվ իրականություն է։ Սրանք մեզ սիրտը քանդում են, օխկրտում են, անասունները տարբեր գալիս են, մեր սիրտը փչացնում, Աստծո այգին ավերում։ Մենք պիտի զուրանանք տիրոջով և Աստծուց կարողություն, ողորմություն ստանալով կարողանանք մեր սրտի խոպանը շտկել։ Դա կբերի, որպեսի մեր ընտանիքների խոպանը շտկվի։ Դա կբերի, որ մենք այս աշխարհի մեջ լույսի վկաներ կլնենք և տիրոջով հաղթանակներ կտանենք, Փառք Տիրոջը, ամեն։